Ինձ համար ավելի կարևոր է ձեզ հետ այսօր քննարկել Վարդենիսի Կախակն գյուղի Վասիլ պապի եւ իր 4 տղաների վաղվա օրը, քան կաթողիկոսի վաղվա անելիքները, որտեւ ես կարծում եմ, որ կաթողիկոսի անելիքները պիտի հոգան եպիսկոպոսները, որտեւ կաթողիկոսն էլ ինքը եպիսկոպոս է, եպիսկոպոսապետ է, եւ եպիսկոպոսները պիտի ի մի գան եւ այս օրակարգը առաջ տանեն։ Այս օրակարգը որևէ կերպ չի օգնում, որպեսզի Կախակն գյուղը, որը 2022 թվականին 350 բնակիչ ուներ, հիմա ունի 50-ը, որ կարողանա այդ ոչ միայն իր եղած բնակչությունը ավելացնել, նաև նոր ուրեմն գյուղացիներ կարողանանք այնտեղ բնակեցնել, որովհետև այդ գյուղում կառուցվում է 350 աշակերտի համար նախատեսված դպրոց, եւ այդ գյուղացիները ինձ հարց են տալիս, ինչի համար է կառուցվում այս դպրոցը։